Ողջույն հարգելիներս, բարգալուստամի աշխար, անչափ շնորհակալ եմ, որ միանում եք իմ ալիքին, աջակցում եք եւ սիրոբ տեսնում եք ձեր հարազատների ինքերների հետ։ Սիրելներս, այսօր համի աշխարում պետք է պատրաստենք շատ համեղ տեղը տեղին խաղողի մուրաբա։ Ասեն պատրաստում ենք շատ արագ, շատ հեշտ եւ ամենակարևորը, ինչպես տեսնում եք, շատ ëntir։ Դե ի՞նչ հարգելիներս, անցնում ենք պատրաստման յեղանակին։ Լիներես մուրաբա պատրաստելու համար ես վերցրել եմ 200 գրամ ջուր, 800 գրամ շաքարավազ եւ 1.5 ց կիլո 500 գրամ խաղող։ Մենք անհրաժեշտ է ձիգ խաղող, եթե խաղողը հասած եղավ, իմաց չկա մուրաբա պատրաստելու։ Հիմա խաղողը մաքրում ենք, լվանում ենք եւ ընթացքը ձեզ ցույց կտամ։ Ինչպես տեստու եք խաղող արդեն մակուր է հիմա պատրաստում ենք կոշարակը վերցնում ենք այն կաթսան որտեղ պետք է եփենք մեր խաղողի մուրաբան ավելացնում ենք շաքարավազը եւ ջուրը կաթսան տեղափոխում ենք գազօջախի վրա եւ թողնում ենք լավ եռამოտաբրապես 5 րոպե պետք է եռացնենք սիրելիներս որովհետեւ խաղողի ներսում բաբականին հյութ կա եւ մեզ ջրի խաղողի մուրաբան անհրաժեշտ չէ Երալու ընթացքում տեսնում եք արդեն ոշարակը երում է, 5 րոպե երացրեք։ Ինչպես տեսնում եք, ոշարակի գույնը փոխվեց։ Հիմա ավելացնում ենք խաղող ոշարակի մեջ, բնականաբար երը կանգնելու է իր լիներից, եւ ուշադիր եք լինում, հենց տեսնում եք երում է, միանգամից անջատում եք։ Հանկարծ արգելներից մուրաբան չխառնեք, որովհետեւ խաղողը ինքը շատ նուրբ է եւ իրեն չի կարելի կպնել։ Եսպես տեսնում եք երկանգնեց, նորմալ է, թողնում եք այնքան ժամանակ, միինչև սկսի երալ։ Հենց տեսնում եք արդեն երում է, անմիջապես անջատում եք գազօջախը եւ գազան հեռացնում եք, եք վրայից։ Թողնում եք 4-ից 5 ժամ մնա, որ պիսին ինքան ամբողջովին հյութը դուրս գա, эсپس համերով իրար խառնվում են, եւ հենց տեսնում եք արդեն հյութը սարել է, նորից տեղափոխում ենք գազօջախի վրա եւ այսպես բոլոր ընթացքը ցույց կտամ։ Մանրակրկտային, որ պիսին ձեզ համար պարսլինի։ Եվ ինչպես տեստ եմ, կարթենի մոտ սկսում է երալ, նայեք։ Հես տեստ եմ, կարթենը էսպես լավը սկսում է երալ, անջատում եք։ Ահա, ես անջատեցի գազօջախը, հիմա հերաշտում եմ գազօջախի վրայից եւ թողնում եմ լավ սառի։ Սիրելիներս, տեսեք, իմոտ արդեն անցել է 5 ժամ, բավականին ոշարակը սառմ է եւ ինչպես տեսնում եք, ոշարակը կրկնապատկվել է։ Տեսեք, ինչքան հյութ է դուրս եկել։ Հիմա տեղափոխում ենք գազօջախի վրա, երասնում ենք 10-ից 20 րոպե եւ վերցնում ենք եւ չենք մորանում, հանկարծ չենք խառնում հարկելիներս։ Եթե խառնենք, կստանանք խաղողով ջեմ։ Այնպես որ իրեն ընթարապես չենք խառնելու, շատ զգուշորեն ենք իրեն կպնելու։ Խնդրեմ, իմ օդի արդեն սկսում է երառ, եւ ինչպես տեսնում եք, խաղողի գույնը կամած փոխվում է։ Ավելի էպես շոխշող ու նե դառնում, ոսկե շոխ, ոսկե գույն, մուրաբան կարծիքում ստանամ։ Իմոտ արդեն եռում է 15 րոպե, կրկին անջատում ենք եւ վերցնում ենք գազօջախի վրա, այս թողնում ենք մոտավորապես 3-ից 4 ժամ հանդգստանա։ Սերներից մեր մուրաբան հանդգստացել է 4 ժամ, հիմա նորից տեղափոխվում են գազօջախի վրա եւ թողնում ենք լավ եռա։ Հիմա եռացնելու ենք 15-ից 20 րոպե։ Երալու ընթացքում ավելացնում ենք մի փոքր լիմոնի աճ, թեյի գդալի ծայրով մի փոքր կավելացնեք։ Ես վստային ու մուրաբանչի շաքարակալելու, բայց այնույ, այն ամենայնիվ, եթե առաջին անգամ եք փորձելու, անպայման ավելացեք լիմոնի աճ, որպեսզի չշաքարակալի, ապալվության համար։ Եվ ինչպես ենք մուրաբանը ստուգում, եփել է թե ոչ։ Նայեք, եթե ուղղակի ժամը մնում է վերջ պատրաստը կարող եք փակել։ Իմ նոտ արդեն պատրաստ է, հիմա փակում ենք։ Խնդրեմ, սիրելիներս, մեր համեղ մուրաբան Արտեմ պատրաստ է։ Դեսեք, պատրաստումը հեշտ է, տարագ եւ ամենակարևորը, եթե ես սկսեմ՝ մուրաբա պատրաստել, առավոտ շուտ սկսեք, որpիսի ավելի շուտ վերջացնեք ձեր գործը։ Եվ խնդրեմ, գնահատեք ինքներդս եւ ամենակարևորը դեր գործի մեջ սեր դրեք, որpիսի ավելի լավը ստացվի։ Ինչպես տեսնում եք, իմոտ կարծես թե մեղր լինի՝ հյութը։ Նայեք ընդթարպես ջրիկ չէ։ Բանկաների մեջ դեռ շատ տակ են։ Այդիսկ պատճառով մտակ, կարելի է մտածել, որ ջրիկա, բայց ջրիկ չի։ Նայեք, ապսեի մեջի մուրաբան արդեն սարել է եւ տեսեք։ Ուղակի յուրահատուկ եմ դասվում, անպայման պատրաստեք այս տարբերակով եւ կհամոզվեք։ Եվ ընտրեք այն քիչ խաղող, որտիսի շատ հասած չլինի։ Հարգելինես, եթե հասած եղած, ընդթարպես ծերմոտ չի ստացվի։ Դեն սիրելիներս, ձեզ հետ աննաներ, մնացեք խաղաղությամբ, կհանդիպենք շատ շուտով, շատ համեղ բաղադրատոմսեր